Ողջունում եմ ձեզ, մեծարգո նախագահ պարոն Քոչարյան։ Ես իսկապես վստահ եմ, որ երկիրը այս աղետալի վիճակից միայն կարող եք դուք դուրս բերել։ Որովհետև երբ վերադառնում ենք նախկինում ձեր կառավարման տարիներին, հասկանում ենք, որ դուք իսկապես շտկել եք Հայաստանի Հանրապետության թիկունքը և շարժվել եք առաջ։ Հիմա ունեմ մի քանի հարց ձեզ։ Ձեր ընտրության դեպքում, այսինքն Հայաստան դաշինքի ընտրության դեպքում, արդյոք մենք ունենալու ենք երաշխավորված խաղաղություն Արցախ վերադարձով, թե իսկապես պետք է փակենք այդ էջը։ Երկրորդ հարցս վերաբերում է նրան, որ այս ապիկարը Նիկոլ Փաշինյանը մի քանի օր առաջ հայտարարեց, որ Արցախի հանձմամբ այլևս Հայաստանը կա։ Ես ուզում եմ հասկանալ, քանի որ դուք ղեկավարել եք Հայաստանի Հանրապետությունը, իսկապես Հայաստանի Հանրապետությունը եղել է վտանգված Արցախի գոյությամբ, թե նա ստում է։ Եթե ստում է և բազմաթիվ ստեր է այդպիսի բարբաջում, արդյոք չկա մեխանիզմ նրան կանխելու, Եվրոպական դատարան կամ չգիտեմ, Կա մեխանիզմ, կա մեխանիզմ հունիսի 7-ին։ Հունիսի 7-ին։ Եվ երրորդ հարցս, պարոն Քոչարյան, վերաբերում է վերջին շրջանում, երբ թոշակառուների թոշակը 10,000 դրամով բարձրացվեց, այդ ժամանակ ֆինանսների նախարարը հայտարարեց, որ այս 10,000 դրամ բարձրացումը պարունակում է ռիսկեր։ Ինչ եք կարծում, իրոք կա այդ ռիսկը։ Ձեր ընտրվելու դեպքում շարունակվելու է մնալ այդպես թոշակառուների թոշակը, իսկ եթե ոչ բարով հանկարծ այս ղեկավարությունը ընտրվեց, արդյոք թոշակառուն 1-2 ամիս հետո դաժան իրականության դեմ հանդիպան է գնալու։ Շնորհակալություն։ Նայեք, սկսեմ վերջի հարցից, ինչի է ասել, թե կան ռիսկեր, որովհետև որոշումը քաղաքական էր, որոշել են ավելացնել թոշակները, չունենալով համապատասխան գումարները բյուջեում։ Այդ առումով ճիշտ են ասում, որովհետև մինչ այդ բարձրացումը 2 ամիս առաջ ասում էր թոշակառուին 10,000 դրամ ինչ է անելու, չգիտի թե ինչ է անելու, չէ՞։ Սա էր։ Հիմա ինչ ենք անելու։ Ես կարող եմ ասել, թե ինչ եմ արել։ Միջին կենսաթոշակը աճել է իմ նախագահության ժամանակ 6 անգամ, վեցապատիկ։ Ուրեմն եթե տնտեսությունդ զարգանում է, դու այդ հնարավորությունները ստեղծում ես։ Հետ քայլ չի լինելու անկասկած, ավելի մեծ և ծրագրային մեր դրույթներում սա կա, ավելի մեծ ավելացում է լինելու։ Ոչ թե նախընտրական որպես ինչ որ մի կոպիտ ասած թուլափայ ինչ որ մի բան տվեցին մարդկանց խաբելու համար, բայց մեր ծրագրային կետը ուղղակի կա, կարող է կարդալ։ Մի կասկածեք, որ ստե հետ քայլ չի լինելու, հակառակը առաջ քայլեր լինելու են և մի քանի քայլեր։ Ինչ վերաբերում է, նու, ես կարծում եմ հարցին պատասխանը տվեցի, որ 7-ին հունիսի այդ հարցը կարող է իր լուծումը ստանալ։ Ինչ վերաբերում է վերադարձի Արցախին, այսօր իրատեսական է խոսալ վերադարձի իրավունքի մասին։ Բայց վերադարձի իրավունքի մասին, սա իրատեսական է, ես տեսնում եմ, որ մենք դրան կարող ենք հասնել։ Աշխարհը հիմա այնքան տուրբուլենտ է, որ եթե դրան չհասնենք, ուրեմն այս տուրբուլենտ աշխարհում, եթե բացվի հնարավորություն անվտանգ վերադառնալու, մենք այդ հնարավորությունը կորցնելու ենք։ Բայց աշխարհը այնպիսինն է, որ սենց պատուհանները բացվում են։ Մենք, եթե Սովետական Միությունը չփլուզվեր, Արցախի հարցը այն ժամանակ երևի լուծում չէր ստանա։ Չէ, ինչ որ պատմական պատուհան էր բացվել, եւ այդ պատմական պատուհանի ժամանակահատվածում մենք ավելի պատրաստ էինք, ավելի խիզախ էինք, ավելի համոզված էինք, որ մենք ճիշտ ենք, եւ մենք հաջողության այն ժամանակ հասանք։ Հիմա այս իշխանությունը այդ պատուհանը փակեց եւ հիմա մեխում է, որ հանկարծ այդ պատուհանը երբևէ բացելու հնարավորություն չունենանք։ Մենք ասում ենք հետեւյալը. այս պատուհանը բաց պետք է պահել։ Եւ օրինակները ես տուրբուլենտության ոչ մեկը չէր մտածում, չէ, որ այն ինչ կատարվում է Պարսից ծոցում կարող է լինել։ Ոչ մեկը չգիտի, թե 10 տարի հետո Հարավային Կովկասում ինչ է լինելու, եթե այս ամենը շարունակվի այսպես, այն ինչ որ մենք տեսնում ենք ուղղակի կանխատեսելիության տեսանկյունից պրոբլեմային է։ Դրա համար պետք է այս քայլը մենք անենք եւ մենք ի վիճակի ենք դա անել։ Վերադարձի իրավունքի ճանաչում միջազգայինորեն։ Կներեք, ես թոշակների մասով միայն ծրագրային դրույթը ասեմ, թոշակների կտրուկ էական բարձրացումը ծրագրով նախատեսել ենք, այսպես է կետը, ապահովել բազային կենսաթոշակի 50% աճ։ Բացի դրանից, ներդնել կենսաթոշակների պարտադիր տարեկան ինդեքսավորման մեխանիզմ։ Դա նշանակում է, որ գնաճը ինչքան լինի, ավտոմատ թոշակը պետք է այդքան բարձրանա, ու դա բարձրացում առանձին չի համարվում։ Սրանից բացի նաև շեշտակի աճ եւ ոչ մեկ անգամ։ Նայեք, 10,000 դրամը, որ տվեցին, դա բարձրացում չես էլ կարող անվանել, որովհետև դա նույնիսկ ինֆլյացիան չի փակում։ Պետության պարտականությունն է ինֆլյացիան փակելը։ Պարտականությունն է, բայց սա ներկայացվում է որպես մի մեծագույն նվեր։ Դա նվեր չի, դա քո պարտքն էր, դու վաղուց պետք է անեիր։ Ամեն տարի ինֆլյացիայի չափով դու պետք է ինդեքսավորես մարդկանց թոշակը։ Այո, բայց հետաքրքիր է, որ ֆինանսների նախարարը այդ պարգևավճարները այդքան, որ միլիոնավոր բաժանում են, ռիսկեր չի տեսնում, բայց ռիսկ է տեսնում 10,000 դրամ թոշակների բարձրացմամբ։ Նայեք, իհարկե ինքը ռիսկ չի տեսնելու, որովհետև ինքը անձամբ 8 միլիոն դրամ տեղից ստացել է, 8 թե 9։ Հիմա հստակ թվերը ես չգիտեմ, բայց ինքը մարդիկ ռիսկերի գնահատումը մի քիչ տարբեր ձև են գնահատում, չէ՞։ Եթե իրեն ա վերաբերում, թե հարևանին ա վերաբերում, թե մեկ այլ մարդու է վերաբերում։ Հատկապես եթե այդ ռիսկը փակողը պետական բյուջեն է։ Ես մի բան ավելացնեմ ուղղակի, որպեսզի դուք տեսնեք էլի սրանց իրական դեմքը։ Դեռ 3 տարի առաջ մոտավորապես մեր խմբակցությունը մի շարք օրենսդրական նախաձեռնություն էր արել, այդ թվում կենսաթոշակները ամեն տարի ինդեքսավորելու վերաբերյալ նվազագույն զամբյուղի եւ այլն եւ այլն։ ՔՊ-ն մերժել է այդ բոլոր օրենքները, սոցիալական ուղղվածության բոլոր օրենքները մերժել է, բայց այսօր իրենք արդեն խոսում են, իրենք սկսել են խոսել ինդեքսացիայի մասին, որովհետև տեսել են, որ մեր ծրագրում սա կա։ Իրենք սա անում են զուտ նախընտրական տրամադրություններով ընտրակաշառք որպես, մենք սա նախաձեռնել ենք եւ իրենք էլ մերժել են, թե հասկանալ իրենց իրական դեմքը։ Բայց մենք ուրախ ենք, որ մեզանից բան են սովորում։